բժշկա մարդու ամենանուրբ լարերի վրա ազդող եւ նրա հոգու հետ անմիջականորեն խոսող արվեստ քան երաժշտությունն է։ Դիեզերքը լեցուն է հնչյուններով, սակայն որպեսզի այն լսելի դառնա բոլորին, մեզ միջնորդ է պետք։ Մեկը, ով իր տաղանդի շնորհիվ որսում է այդ հնչյունները, դասդասում ու համակարգում այնպես, որ ներդաշնակությունն է ծնվում մեղեդին։ Հետո որպեսի ստացված մեղեդին նաև հնչի, պիտի արտաբերվի որևէ նվագարանով։ Դիեզերքում ամեն կարգի հնչյուններ կան, կա աղմուկ և քաոս, կա ոռնոց ու կաղկանց։ Դիեզերական ինչ հնչյունների համախում, որ որսացել է Վահան Արծրունին, մինչ մեզ լսելի դարձնելը, բեկել, անցկացրել ու զտել է իր հոգով։ Ուրեմն երաժշտությունը երեք հոգիների զրույց է՝ դիեզերքի, երաժիշտի և ունկնդրի։ Վահան Արծրունին մեր տեսախցիկի դիմաց նստեց համերգից անմիջապես առաջ և հարցերին պատասխանում ու իր արվեստի մասին խոսում էր առաջին հայացքից անխռով ու հանգիստ։ Իմ լինելը, առհասարակ լինելը բնության մեջ պայմանավորված է երաժշտությամբ։ Պայմանավորված է այն աստղով, որը ես տեսա ու որի հետևից ես աշխատում եմ գնալ իմ կյանքում։ Գիտարով մարդը, ակուստիկ գիտարով երգող մարդը մեզանում ընկալում է որպես բարդ կամ մենեստրել կամ հեղինակային երգիչ։ Այնինչ էստեղ կա երաժշտագիտական որոշակի տերմինաբանության խնդիր, որ հեղինակային երգը նշանակում է, որ և տեքստի հեղինակ, և երաժշտության։ Ինքը որպես այդպիսի կիրառել չի իմ պարագայում, որովհետև ես հիմնականում գրում եմ Ռազմիկ Դավայանի բանաստեղծությունների հիմա վրա և Կոմիտասի բանաստեղծություններով նաև ունեմ շարք, Կոմիտաս 10 հայտնություն։ Երբ առաջին անգամ լսում ես Կոմիտասյան 10 հայտնություն վերնագիրը, թվում է, թե խոսքը Կոմիտասի ոչ շատ հայտնի երաժշտական 10 գոհարի մասին է։ Մինչդեռ Վահան Արծրունին իր և հանդիսատեսի համար հայտնություն է համարում հանճարեղ Վարդապետի 10 բանաստեղծությունները, որոնք ինքն է երգ դարձրել։ Հպումը իրականում շատ վաղ հասակում եղավ Կոմիտաս բանաստեղծի հանճարի հետ, որովհետև այդ գրքույկը մեր տանը միշտ աչքիս առաջ էր։ Եվ առաջին երգն էլ գրեցի շատ վաղ հասակում, 17 տարեկան հասակում։ Ուրիշ բան, որ ամբողջ երգաշարը ամփոփվեց, իր ավարտական տեսքի բերեցի ես 37 տարեկան հասակում արդեն։ Եվ ճիշտ ասած, ֆորման որպես այդպիսին, համերգային ֆորման կամ հնչյունային ֆորման, մի քիչ տարօրինակ կազմ, կամերային լարայիններ, փողային գործիքներ, մանկական երգչախում, արտասովոր կազմ է, մինչև հիմա արտասովոր է թվում շատ-շատերին, բայց դա, գիտեք, ոչ մի տենց հատուկ միտում, օրիգինալ թվալու, ինչ-որ տենց բաներ չկային, ոնց որ ինքնաբերաբար այդ ճանապարհները երաժշտության մեջ տանում էին ինձ դեպի նման տեսլական, որովհետև գիտեք, 1-2 տարում չի հղկվել այս ամենը, հղկման ճանապարհը գրեթե 20 տարիների փորձառություն ունի, և ես կանգ առա, երբ որ հասկացա, որ վերջապես գտել եմ այն ֆորման, այն տեսակը, որը որ առավել համապատասխանում է իմ տեսլականին, այսինքն իմ երաժշտական վերապրմանը Կոմիտասյան բանաստեղծության։ Բոլոր երգերը ստեղծվում են գիտարի նվագակցությամբ և այսպես ասած հարմոնիկ լուծումը ես առաջին հերթին գտնում եմ գիտարով։ Հետո գալիս է գործիքավորման փուլը, այսինքն այն հնչյունային համակարգը, որը որ ես լսում եմ յուրաքանչյուր երգի պարագայում։ Եվ հետևաբար ավելանում են, կամաց-կամաց ավելանում են այդ գործոնները։ Մի պարագայում լարային քարդյակ, սրան գումարվում է դուդուկ, ֆլեյտաներ, հոբոյ, գալարափող և երգչախում։ Այնպես որ կարելի ասել, որ ինքը ամբողջական տեսքի է բերված, նույնիսկ պաուզա չեն փոխի, այնքան իմ ընկալմամբ ինքնաբավ
ֆորմայի է բերված։ Հասորին 10 տարի առաջ հրատարակելով առաջին ձայնասկավառակը, առաջին հրատարակումը կազմակերպելով, ինձ համար արդեն այս երգերը անբաժանել են իրարից։ Ես չեմ տեսնում տարբերություն, չեմ կարող նույնիսկ հիշել, որը երբ եմ գրել, և ինձ թվում է դա էլ առավելությունն է այս շարքի, որովհետև ինքը հնարավոր չի մեկ երգ առանձնացնել մյուսներից։ Սա մի շարք է, երգաշար է, որով ի հայտ է գալիս առաջին հերթին ինձ համար Կոմիտասի հանճարը որպես բանաստեղծի, որպես հայտնություն ինձ համար, և իմ հնարավորությունների ստեղծագործական չափով այդ բանաստեղծության վերապրումը։ Ինձ հետ կատարում են երաժիշտներ, երգիչներ, և այսօրվա համերգում մասնակցելու է Հասմիկ Բաղդասարյանը։ Այնինչ որ վերաբերում է կանացի ձայնին, սոպրանոյի մասին, ոչ մի առարկություն չկա, բայց ես մոտ չեմ թողի որևէ մեկին, որ փորձի կատարի բարիտոնի, այսինքն տղամարդու պարծյաները։ Սրանք իմն են, սրանք լայն իմաստով հեղինակային են, և շատ թանկ։ Ինչ ժանրի մեջ էլ որ ստեղծագործել է Վահան Արծրունին, ազնվացնող, վեհացնող երաժշտություն է ստեղծել։ Երաժշտություն, որն ամենանուրբ միջոցն ու ամենակարճ ճանապարհն է տիեզերականի ու աստվածայինի հետ հաղորդակից դառնալու։ Ընդհանրապես իմ նախասիրությունները շատ լայն են, որովհետև գրեթե չկա բնագավար երաժշտության ժանրերի առումով, որտեղ որ ես չփորձեի ստեղծագործել, և էլեկտրոնային երաժշտության ոլորտում, համակարգչային, և կամերային երաժշտության ոլորտում, և ակուստիկ ռոք, և պրոգրեսիվ արտ ռոք, և իհարկե սիմֆոռոք։ Կարծում եմ 1-2 տարուց, երբ որ Աստված աջողի և ես կազմակերպեմ իմ բեմական գործունեության 30-ամյակ, ես առիթը կունենամ նաև ներկայացնել ամբողջ ֆրոնտով, այսպես ասած, այն բոլոր ժանրերը, որոնց մեջ ես ստեղծագործում եմ։ Երկար ճամփան, երկար ճամփան։ Վասպուրականի տերերն էին Արծրունի իշխանները, որոնց ժառանգորդն է սիրելի երաժիշտը։ Ժառանգորդն է ոչ միայն ազգանունով, այլև տեր զգալու, տեր լինելու ազնվական հոգեկերտվածքով։ Ինչքան ինձ հիշում եմ, միշտ փոքր ժամանակ աշխատել եմ ունենալ սեփական զբաղմունքը, և յուրաքանչյուր զբաղմունքից ստացել եմ հսկայական բավականություն։ Այսինքն ոչ մի տհաճ էպիզոդներ, ոչ մի տհաճ պատմություններ կապված մանկապատանեկան այդ շրջանի հետ ես գրեթե չունեմ, որովհետև ամբողջ կյանքում զբաղվել եմ սպորտով, նվագել եմ բազմաթիվ նվագարանների վրա, և նույնիսկ այցելել եմ նկարչական խմբակ, այնպես որ նախասիրությունների առումով այն ժամանակ լայն հնարություն կար փորձելու գտնել և ինքնահաստատվել յուրաքանչյուր ոլորտում։ Մեր ընտանիքում դրվածքը այնպիսին էր, որ ուզած թե չուզած ես պիտի գնայի բժշկական ինստիտուտ։ Սա պայմանավորված էր առաջին հերթին
Վահան Արծրունու, պրոֆեսոր Արծրունու գործնով, որը որ բժշկական ինստիտուտի հիմնադիրն է եղել եւ համասարանի մեր պետական հիմնադիր անդամներից մեկն է եղել եւ ինքնաբերաբար ես էլ պիտի այդ ճանապարհով գնա եւ ես դա արեցի, այսինքն էլի ոչ մի տհաճ, այսպես ասած, զգացումներ չկան այդտեղ, որովհետեւ ես լավ եմ սովորում, սիրում եմ բժշկությունը, բայց նայեք, որ նախասիրությունները, որոնք որ ձևավորվում էին զուգահեռ, տարան ինձ դեպի երաժշտություն, այսինքն բժշկական ինստիտուտը ավարտելուց հետո, արձինատուրան ավարտելուց հետո ես ընդունվեցի կոնսերվատորիա եւ նույնպես ավարտեցի այն Գոհար Գասպարյանի դասարանը։ Եվ այս աշխարհում բոլորի հայացքը մի պահ դարձնեմ հողին եւ ասեմ փնտրեք այնտեղ է ապրում հողի մեջ փնտրեք հողը ստեղծողին փնտրեցեք այնտեղ Երեք ու այսօր նաեւ նրա համերգներն են մեր քաղաքը մայրաքաղաք դարձնում Նրա արվեստը արձագանքվում է հանդիսատեսի հոգում եւ ստեղծագործողի նկատմամբ հիացումի ու երախտագիտության զգացում դառնում Ես միշտ շրջապատված եմ եղել հրաշալի երաժիշտներով, հրաշալի գործընկերներով, տաղանդավոր, տաղանդաշատ եւ գիտեք, երբ որ դու ունես քո փոքր իրականությունը, որը որպես այդպիսին ինքնաբավ է, ովանդակային եւ խորը, մեծ իրականությունը սկսում է այն անդրադարձը, որ ճնշող անդրադարձը, որ ունի ընդհանրապես բնակչության վրա, իմ հայրենակիցների վրա, այդ ազդեցությունը սկսում ես չզգալ։ Սա գուցե իլյուզոր, հա, պատրանքային ինչ-որ տենց մի տարբերակ է արվեստի մեջ լինելու, բայց սա իմ գտնված բանաձևն է, իմ եւ իմ ընկերների։ Այսինքն, եթե մենք այլ կերպ ընկալենք մեջ փոքր իրականությունը մեծ իրականության մեջ, մենք ինչպես նաև շատ եւ շատ իմ ընկերներ, գործընկերներ կհավաքենք ճամպրուկները եւ կհեռանանք այնտեղ, որտեղ որ իրապես պահանջված ենք, իրապես գնահատված եւ որտեղ որ մենք զգում ենք իրական արձագանքը, իրական արձագանքը։ Որտեւ գիտեք, վակուումի մեջ արվեստագետը չի կարող երկար գոյատևել, այսինքն մենք ստեղծագործում ենք ոչ միայն ինքներս մեզ համար, վերջ-վերջո մենք ստեղծագործում ենք նաև ձեզ համար, հանդիսատեսի համար։ Հանդիսատեսին ես հատ-հատ հոգի առ հոգի հավաքել եմ 30 տարիների, գրեթե 30 տարիների ընթացքում։ Սա, գիտեք, այն հանդիսատեսի որակն է, այն տեսակն է, որին որևէ նոր բան բացատրելու առիթները ես չունեմ։ Այսինքն, իմ հանդիսատեսը այն հանդիսատեսն է, որի հետ ես կարող եմ կիսվել։ Կիսվել ոչ միայն երաժշտությամբ, կիսվել ոչ միայն մտքերով, այլ առհասարակ կիսել ամեն ինչ։ Եթե շատ
հակիրճ փորձեմ ձևակերպել, ինձ իմ երկրում ապրեցնողը իմ հանդիսատեսն է։ Որքան էլ որ բազմաթիվ փորձերի միջոցով համերգային ծրագիրը հասել է հնարավոր կատարելության եւ երաժիշտները միմյանց հասկանում են ոչ թե կես խոսքից, այլ արդեն առանց խոսքի ու նույնիսկ առանց կեսհնչյունի, այնուհանդերձ իսկական արվեստագետը բեն դուրս գալուց առաջ միշտ էլ որոշակի հուզական լարվածություն է ունենում։ Թեև դժվար է գուշակել, թե հույզերի ու ապրումների ներքին ինչ ալիքներ էին տարաբերում նրա միտքն ու հոգին, բայց եւ այնպես ոչ շատ փոթորկոտ ալիքներ, քանի որ նրա համերգներում արվեստային նավաբեկությունն արդեն բացառվում է։ Երաժիշտ ու կնդիր երկխոսությունն ու փոխմբռնումն արդեն մեկ անգամ ու մեկ ընդմիշտ կայացել է։ Հասմի ջան, հանգիստ ֆորտիսի մոտուր։ Հանգիստ։ Ամեն ինչ բալանսի մեջ է, Հասմի ջան, չտեսնված եմ, հեչ քեզ մի բա, հա, դու ես տաչին ես պյան, թե որպես ստեղծագործող և թե որպես քաղաքացի, Վահանը անզիջում ու սկզբունքային է, ինչպես արվեստի հարցերում, այնպես էլ ազգային ու հասարակական, և սա է իսկական սրտացավ տիրոջ կեցվածքը։ Վերջին 20 տարիների իմ դիտարկումները վերջի վերջը բերեցին ինձ այն համոզմանը, որ ոչ թե արվեստը և արվեստագետներն են ճգնաժամի մեջ, այլ հանրությունը, որը չի գտնում ճանապարհները դեպի արվեստագետ, որը մոլորության մեջ է ճաշակի առումով, որովհետև չի ստացել այդ դաստիարակությունը, և հետևաբար չի կարող լավը վատից զատել և չի կարող որակ ճանաչել ինքն իր մեջ։ Սա շատ մեծ ցավով եմ ասում, որովհետև սա մեր և ձեր իրականությունն է մշակութային։ Ես կմաղթեի արվեստասեր հանրությանը կամ մարդկանց, որոնք որ նոր են իրենց նախասիրությունները փորձում գտնել արվեստի մեջ, շատ կարևոր է գտնել բովանդակային տարածքներ արվեստում, այսինքն այնտեղ, որտեղ որ կա բովանդակություն, իրական ազնիվ զգացմունք, վերապրում, այնտեղ կա արվեստ։